Անցնող շաբաթվա մարզային անցուդարձի անդրադարձով եթերում լորու մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Երեք համայն հայությունը նշեց Հայաստանի 3-րդ Հանրապետության անկախության օրը։ Անկախության հռչակագիրն ընդունվել է 1990 թվականի օգոստոսի 23-ին Հայաստանի Գերագույն Խորհրդի նիստում։ 1990 թվականին անկախության հռչակագրից հետո Գերագույն Խորհրդի որոշումով 1991 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանի տարածքում անցկացվեց հանրաքվե։ Հայաստանի Հանրապետության բնակչությունը պատասխանեց հետևյալ հարցին. համաձայն եք, որ Հայաստանի Հանրապետությունը լինի անկախ ժողովրդավարական հանրապետություն ԽՍՀՄ կազմից դուրս։ Հայ ժողովուրդը միասնաբար ավելի քան 99% ձայների մեծամասնությամբ այո ասաց անկախությանը, և սեպտեմբերի 23-ին Գերագույն Խորհուրդն ամփոփելով հանրաքվեի արդյունքները Հայաստանի Հանրապետությունը հրճակեց անկախ պետություն։ Գերագույն Խորհրդի կողմից անկախության հռչակումից հետո տասնյակ պետություններ ճանաչեցին Հայաստանի Հանրապետությունը։ Առաջինը Լիտվան է, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչել է դեռ մինչև անկախության հռչակումը 1991 թվականի օգոստոսի 14-ին, ապա 1991 թվականի ընթացքում ևս 47 պետություն ճանաչեց Հայաստանի Հանրապետության անկախությունը։ Եթերում մարզպետանի ժամն է։ Կառավարության 2014 թվականի 532 որոշմամբ մարզերի համաչափ զարգացման նպատակով պետական աջակցությամբ իրականացվող 5-րդ հրատապ ծրագրով Լոռու մարզին հատկացվել էր 747 միլիոն դրամ ճանապարհաշինական ու դպրոցաշինական ծրագրեր իրականացնելու նպատակով։ Սույն ծրագրով մարզկենտրոն Վանաձորին հատկացվել է 190 միլիոն դրամ, որից 120 միլիոն ճանապարհաշինությանը, 33.5 միլիոնը դպրոցաշինությանը և ևս 36.6 միլիոն դրամ երկու բակերի ասֆալտապատման և բարեկարգման համար։ Իրականացվող աշխատանքների զգալի մասն ավարտված է, մի մասն էլ ավարտական փուլում է։ Կատարված ու ընթացիկ աշխատանքներին ծանոթացել է նաև մարզի ղեկավարը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանի և մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանի ուղեկցությամբ շրջայց կատարեց Վանաձորում։ Մարզի ղեկավարը ծանոթացավ 5-րդ հրատապ ծրագրի շրջանակներում և մարզպետարանի ենթակայության դպրոցների միջոցներով իրականացվող աշխատանքներին։ Առաջին կանգառը Մայր Աստվածածին եկեղեցու հարակից տարածքում էր, հետո նաև Թումանյան փողոցում, այստեղ ճանապարհն ասֆալտապատվել էր, վերանորոգվել։ Շրջայցի հաջորդ կանգառը Աղայան և Նայերի փողոցների մի քանի բակերում էր, այստեղ էլ ասֆալտապատման մեծածավալ աշխատանքներ են կատարվել։ Արթուր Նալբանդյանը ծանոթացավ նաև դպրոցաշինության շրջանակներում կատարված աշխատանքներին։ 5-րդ հրատապում ընդգրկված էր նաև Վանաձորի 9-րդ հիմնական դպրոցը։ Այստեղ նոր ուսումնական տարին նոր պայմաններում է սկսվել։ Նորոգվել են դասասենյակներն ու միջանցքները։ 9-րդ դպրոցն ունի 180 աշակերտ և պարիսպ չունի։ Մարզպետը Վանաձորի քաղաքապետին հանձնարարեց հետևողական լինել խնդրին շուտափույթ լուծում տալու համար։ Քաղաքապետի հետ զրուցեցին և ինձ թվում է ցանկապատի հարց կլուծեն։ Իմ կարծիքով իրենք էլ հասկացան, որ դա շատ կարևոր խնդիր է այսօր ծառացած։ 182 աշակերտ ունի դպրոցը, քիչ չի, իսկ մենք ամեն աշակերտի մազի համար պատասխանատու ենք։ 5-րդ հրատապով կրթական օբյեկտների հիմնանորոգման և շինարարության շրջանակներում աշխատանքներ են տարվել նաև Վանաձորի 12-6-23-րդ դպրոցներում։ Ընթացիկ տարում Լոռու մարզպետի հանձնարականով մարզպետանի ենթակայության Վանաձորի 4 հիմնական դպրոցներ մարզպետանի համապատասխան վարչության վերահսկողությամբ իրենց տնտեսած միջոցներով վերանորոգման աշխատանքներ են իրականացրել։ Մարզի ղեկավարը շրջայցի ընթացքում ծանոթացավ նաև Վանաձորի 25-րդ հիմնական դպրոցում կատարված շինաշխատանքներին։ 5-րդ հրատապով կատարված աշխատանքներից մարզի ղեկավարը գոհ էր։ Այս տարվա պահանջը կառավարության ճանապարհաշինություն և դպրոցաշինության ծրագրերն էին, և մենք որոշեցինք, որ ճանապարհաշինությունից բացի նաև մի քանի բակեր վերանորոգենք, և ինչպես տեսնում եք, այս բակը արդեն վերանորոգված վիճակում է, ընդամենը ծախսվել է մոտավորապես 7 միլիոն դրամ, և ունենք այս կարգի բարեկարգ տարածք։ Ուզում եմ վստահեցնել մեր վանաձորցիներին, որ նմանատիպ ներդրումները պետական բյուջեից լինելու են շարունակական, և մենք ամեն տարի գոնե մի քանի բարեկարգ բակ կունենանք, և մի քանի տարի հետո գոնե Վանաձոր քաղաքում բարեկարգ թաղամասերի բակերի քանակը օրորի կշատացնենք։ Մեզ համար մի կարևոր աշխատանք ենք նաև որդե գրել, որ դպրոցների պահպանման ծախսերը ուղենք հիմնականում դպրոցների սանհանգույցների, խոհանոցների և տանիքների վրա, որովհետև պետական բյուջեից դպրոցները գումարները ստանում են պահպանման համար, այլ ոչ թե զուտ աշխատավարձ ստանալու։ Դրա համար ես համոզված եմ, որ դպրոցի ֆինանսական միջոցները ճիշտ օգտագործելու դեպքում մի քանի տարվա ընթացքում դպրոցը իր սեփական եկամուտներով կարող է ունենալ բարեկարգ վերանորոգված դպրոց։
Արթուրն Ալբանդյանն ավելացրեց նաև, որ համայնքներում լուրջ խնդիրներ կան, որոնք հրատապ լուծումներ են պահանջում, դրանք ներկայացվել են կառավարությանը։ Համայնքներում աշխատանքներ կիրականացվեն, երբ հաստատվի հրատապի հաջորդ փուլի ծրագիրը։ Անետ Կապիտյան, Ամլետ Պապանյան, Մարսպետանի ժամ։ Պարի բազմազանտեսականի և ձևավորումներ այս ամենը տաշիրյան պարի համտես փառատոնում, որտեղ ներկայացված են տաշիր քաղաքի ու տարածաշրջանի հայտնի պանիր արտադրող ընկերությունները։ Պանիր փառատոնը կազմակերպվում է արդեն երկրորդ տարին, միջոցառումը պարագործների համար նաև ընթացիկ տարվա աշխատանքների յուրօրինակ հաշվետվություն է։ Պանիր փառատոնի ներկա են Լոռու մարզպետ, այլ պաշտոնյաներ, հյուրեր։ Միջոցառման բացումն ազդարարեցին Լոռու մարզպետն ու տաշիրի քաղաքապետը։ Դեռևս 19-րդ դարից տաշիր տարածաշրջանում պանրարտադրությունը եղել է ավանդական զբաղմունք, ու մինչև հիմա էլ պանրագործ վարպետները պահպանում են և սերունդներին են հանձնում պանրի պահպանման գաղտնիքները։ Փառատոնին ներկայացված Դուստր Մելանյա ձեռնարկության տաղավարում նշում են, որ արտադրվող պանրի տեսականին տարեցտարի ավելանում է։ Ավելանում են նաև արտադրության և արտահանվող պանրի քանակները։ Մենք հպարտանում ենք, որ կարողացել ենք պաշտպանել պանրագործության ավանդույթները, դրան զուգահեռ օգտագործելով միջազգային փորձը, ժամանակակից բարդ սարքավորումներ և սանիտարական բարձր կուլտուրա արտադրության։ Ձեռնարկությունը նաև սերտիֆիկացվել է միջազգային ISO 22000 սերտիֆիկատով, որը լայն հնարավորություն է տալիս արտահանումները կազմակերպելու ուղղությամբ։ Տաշիրի բնակլիմայական պայմանները նպաստավոր են առավելապես անասնապահության համար։ Ալպիական մարգագետիններն ու տարածաշրջանի խոնավ պայմանները նպաստում են որակյալ կաթի, իսկ դրանից նաև պանրի ստացմանը։ Իզուր չէ, որ նաև Տաշիրը անվանում են գործերի քաղաք։ Դա հիմնական միտքը եղել, որ մենք որոշեցինք պաների փառատոն անցկացնել եւ անցկացել Տաշիրում, ինձ թվում է նույնիսկ մասնագիտական է Տաշիրի համար։ Քաղաքում այժմ 15-ից ավել պանրագործական ձեռնարկություններ են գործում, սակայն ավելի շատ տարածված է տնայնագործական արտադրությունը, ինչպես Տաշիր քաղաքում, այնպես էլ տարածաշրջանի գյուղերում։ Հայկական Կարիտաս հիմնադրամի փոքրիկ իշխան կենտրոնի պանրագործական խմբակի սաները եւս ներկայացել են փառատոնին, հյուրասիրում են պաներից պատրաստված տարբեր ուտեստներ։ Մեծ սիրով անցած տարի էլ մասնակցեցինք, ուղղակի անցած տարի ավելի շատ դիզայնի, կարի եւ նկարչության խմբակի երեխաների աշխատանքները ցուցադրեցինք։ Շատ ոգևորիչ է, շատ համախմբում է տաշիրցիներին, պանիր արտադրողներին, բոլորը մեծ ուրախությամբ, մեծ անհամբերությամբ սպասում են այս միջոցառմանը, ինքը կարծում եմ արդեն ավանդույթ է դառնում Տաշիրում։ Պանրագործությունը Հայաստանում սկսել է զարգանալ հենց Տաշիրի տարածաշրջանում, ասում է Տաշիրի ռուս համայնքի ղեկավարը։ Հին պանրագործներն ասում են, որ սովետական միության տարիներին միայն Տաշիրում էր արտադրվում շվեցարական պանիր։ Շվեցարական պանիրն արտադրվում է միայն ալպիական մարգագետնից ստացված կաթի։ Տաշիրը պանրագործների տարածաշրջան է, և այստեղ արտադրված շվեցարական պանիրն ասում են, ի թիվս այլ երկրների արտահանվել է նաև Շվեցարիա։ Մինչ համտեսը նախ կայացավ միջոցառման պաշտոնական մասը և Լոռու մարզպետի, ինչպես նաև Տաշիրի քաղաքապետի կողմից պարգևատրվեցին պանրագործներ ու տաղավարների ներկայացուցիչներ, ովքեր մասնակցություն են ունենում փառատոնին։ Լոռու մարզպետն ու հյուրերը շրջում են բոլոր տաղավարներով ունեցած ձեռքբերումների համար շնորհավորում պանրագործներին և իհարկե համտեսում պանրի տեսակները։ Լոռու մարզպետն ուրախությամբ նշում է, որ Տաշիրի տարածաշրջանում պանրի արտադրության ծավալները 2014 թվականի առաջին կիսամյակում ավելացել են։ Երբ որ մենք 6 ամսվա կտրվածքով փորձում ենք մեզ համար հասկանանք, թե մարզում ինչ տնտեսության աճ են կարձանագրել, և ուրախություն մեզ, եթե մի փոքր արդյունաբերությունում մենք նվազում ունենք կապված համաշխարհային շուկայում մետաղի գների հետ, ապա Տաշիրի տարածաշրջանում աճ են կարձանագրել զուտ պանրի արտադրության հետ կապված, որովհետև պանրի իրացման ծավալները 2014 թվականի առաջին կիսամյակին ավելացել են և այն դեռ աճելու տենդենս ունի, և ես համոզված եմ, որ տարվա վերջին, երբ որ կամփոփենք մեր տնտեսական վիճակը, ես համոզված եմ, որ նախորդ տարիների համատությամբ 2014-ին պանրի արտադրության ծավալները պետք է որ կտրուկ աճած լինի։ Հատկապես ազգությամբ ռուս տաշիրցիները հպարտ են, որ պահպանվում են պանրագործության ավանդույթներն ու փոխանցվում սերնդեսերուն։ Вот это вот главное, наш сыр. Это есть сыр на всю Армению, первый из всех. Ահա թե ինչն է կարևորը։ Մեր պանիրն առաջինն է Հայաստանում, մեր պանիրը համ է, որակ է։ Այս խոտը, որ աճում է մեր ոտքերի տակ, սա էլ է պանիր, ու մենք շատ սպարտ ենք, որ մենք ենք արտադրում այսքան ճանաչված ու սիրված տաշիրյան պանիրը։ Տաշիրյան պանիրի փառատոնն ուղեկցվում էր երկու պարով համայնքային տոնախմբությամբ։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։
Անցնող շաբաթ Լոռու մարզպետը կրկին տաշիրում էր խորհրդակցություն տաշիրի տարածաշրջանի համայնքների ղեկավարների հետ։ Օրակարգային առաջին հարցը վերաբերում էր գյուղատնտեսական համատարած հաշվառմանը, անասնագլ խաքանակ, գյուղատնտեսական նշանակության հողեր, գյուղտեխնիկա և այլ տվյալներ պարունակող հարցաթերթիկի ճիշտ լրացմանը պետք է խստորեն հետևել հետագա խնդիրներից խուսափելու համար, հորդորել է մարզի ղեկավարը։ Տաշիրի տարածաշրջանը սեփական եկամուտների հավաքագրման վատ ցուցանիշներ ունի, համեմատաբար լավ են գնահատվում գույքահարկի ցուցանիշները։ Վերջին տարիներին Լոռու մարզը հողի հարկի հավաքագրման ցուցանիշով վերջին տեղում է։ Հիմնական պատճառը տաշիրի տարածաշրջանի վատ ցուցանիշներն են, որի պատճառով էլ մարզը ետ է մնում։ Արթուր Ալբանդյանն անդրադարձավ նաև սեփական եկամուտների մնացած հոդվածների հավաքագրման ցուցանիշներին, օրակարգում երրորդ բերքահավաքի և աշնանացանի սերմացուի հարցներ։ Մարզպետը նշեց, որ մինչև սեպտեմբերի վերջ պետք է մարել նախորդ տարվա սերմացուի, պարտանյութի և զվարելիքի պարտքը, որից հետո միայն կարող են օգտվել աջակցության ծրագրից։ Ցորենի առաջին վերարտադրության սերմացուն կառավարությունը կտրամադրի կիլոգրամը 160 դրամով։ Օրակարգային հարցերը քննարկվեցին նաև Ստեփանավանի տարածաշրջանի համայնքապետերի հետ հանդիպման ժամանակ։ Այստեղ էլ նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համատությամբ շուտ 16 միլիոն դրամով նվազել է հողի հարկի հավաքագրման ցուցանիշները։ Մյուս հարկատեսակների գծով տարածաշրջանը պահպանում է առաջատարի տեղը։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին նաև համայնքներում առկա այլ խնդիրներ։ Օրինակ Գարգար համայնքը ավելի քան 40 տոննա ծորենի իրացման խնդիր ունի, մարզպետանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետը խոստացավ օգնել։ Հոբացի համայնքում էլ կարկտահարությունից հետո անհրաժեշտ է արդեն 15 տոննա սերմացու։ Մարզպետը խոստացավ այս խնդրին լուծում տալու համար դիմել կառավարություն։ Փորձեցինք, որ արտագնահ խորհրդակցություններ անցկացնենք Տաշիրի և Ստեփանավանի տարածաշրջաններում, որովհետև կուտակված հարցեր կան, որովհետև կան հանձնարարականներ կառավարության կողմից, մի քանի կարևոր միջոցառումներ, որ պետք է համայնքներում անցկացվի։ Որոշեցինք, որ տեղերում հանդիպենք համայնքի ղեկավարների հետ, այլ ոչ թե իրենց հրավիրենք, սովորականի նման Վանաձոր իրենց ժամանակի կորուստը հաշվի առնելու համար։ Մարզի ղեկավարը համայնքապետերին հանձնարարեց նաև ակտիվ մասնակցություն ցուցաբերել ավանդական դարձած բերքի տոնը պատշաճ կազմակերպելու և ներկայացնելու համար։ Ստեփանավանում Արթուր Ալբանդյանը լսեց քաղաքացիներին հուզող հարցերը։ Գրեթե բոլոր համայնքներում խնդիրները մեծ մասը սոցիալական բնույթի են, իսկ Ստեփանավանում հիմնականում Աշոտաբերդ թաղամասի խնդիրների հետ էր կապված, որովհետև բնակիչներից երկուսը զուտ Աշոտաբերդ թաղամասի բնակիչներ են և թաղամասի գազաֆիկացման և իրենց բնակարանների խնդիրն էին բարձրացնում։ Բնականաբար պատասխանը հստակ էր, մեր օրակարգում է Աշոտաբերդ թաղամասի խնդիրը, պետք է փորձենք հնարավորության սահմանում լուծում տալ։ Ուշադրության կենտրոնում պահել հատկապես խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովների աշխատանքը, պարտուսից դուրս մնացած երեխաներին հնարավորինս արագ հայտնաբերելու և դպրոց վերադարձնելու նպատակով։ Հանդիպման ավարտին կոչարեց Արթուր Ալբանդյանը։ Անետ Կարպետյան, Համլետ Պապանյան, մարզպետարանի ժամ։ Տարածքային կառավարման աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունների, ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի, հայաստանյան գրասենյակի և հանրապետության 10 համայնքների միջև փոխհմբռնման հուշագիր է ստորագրվել Լոռու, Տավուշի, Շիրակի և Գեղարքունիքի մարզերի համայնքներում սոցիալական ենթածրագրերի իրականացման նպատակով։ Փաստաթուղթը ստորագրել են տարածքային կառավարման նախարար փոխվարչապետ Արմեն Գևորգյանը, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանը, ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի հայաստանյան ներկայացուցիչ Հենրիետ Ահրենսը և Վանաձորի Սպիտակի, Ալավերդու, Իջևանի, Նոյեմբերյանի, Ճամբարակի, Աղբուրյանի, Սառնախբյուրի, Պեմզաշրենի համայնքների, Վարդենիսի, Պարտեզ բարեկորցական հիմնադրամի ղեկավարները։ Վանաձոր, Սպիտակ և Ալավերդի քաղաքներում իրականացվելիք ծրագրերը զգալի աջակցություն կլինեն համայնքների համար։ Սպիտակ համայնքում օրինակ շուրջ 57 միլիոն դրամ գումարով նախատեսվում է ստեղծել ջերմոցային տնտեսություն հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Ջերմոցում կկազմակերպի կենսահումուսի արտադրություն կալիֆորնիական որդերի միջոցով, թվով 18 հաշմանդամներ կներգրավեն աշխատանքներում, ապահովելով իրենց ընտանիքների բարեկեցությունը, նաև ինտեգրվելով հասարակությանը։ Վանաձորում և Գուգարքի տարածաշրջանի համայնքներում իրականացվելիք ծրագիրը կնպաստի սոցիալական ծառայությունների տարածքային բաժինների գործառույթների զարգացմանը, այն է հոգեբանական ու իրավաբանական խորհրդատվության տարաբնույթ ծառայությունների մատուցման միջոցով աջակցում կյանքի դժվարին պայմաններում հայտնված ընտանիքներին։ Ալավերդիում իրականացվի տնային պայմաններում սոցիալական ծառայությունների մատուցում ծրագիրը, որի շրջանակներում նախատեսվում է համայնքի երեխաներին և միայնակ տարեցներին մատուցել սոցիալական ծառայություններ տնային պայմաններում, որը կիրականացնեն սոցիալական աշխատողների և կամավորները։ Շարունակում ենք թողարկումը։ Փրկենք երեխաներին կազմակերպության կողմից Լոռու մարզի մի քանի համայնքներում կստեղծվեն դպրոցահեն հանախակրթարաններ։
Դպրոցային ասել է, թե դպրոցում դպրոցի բազայի հենքի վրա կազմակերպության ներկայացուցիչներն անցնող շաբաթ ծրագիրը ներկայացրին մարզի ղեկավարին։ Գյուղական համայնքներում դպրոցահեն նախակրթարաններ ստեղծելու նպատակն է բարձրացնել նախադպրոցական ծառայությունների մատչելիությունը։ Նախապես ընտրված է 3 համայնք ծրագիրը հաստատվելու դեպքում կնորոգվեն նախակրթարանները եւ կկահավորվեն։ Ծրագիրը նախատեսում է իրականացնել նաեւ դպրոցի սանիտարահիգենիկ պայմանների բարելավման ուղղված քայլեր, եւ որից հետո ուսուցման նպատակով ընտրված համայնքի մանկավարժները կվերապատրաստվեն 5-ից 6 տարեկան երեխաների մուտքը դպրոց ավելի պատրաստված կազմակերպելու համար։ Երեխաների հետ կանցկացվեն երեխայի մեթոդաբանությամբ աշխատանքներ, որոնք կբարձրացնեն իրենց իրազեկությունը առողջ ապրելակերպի, դպրոցական առողջության և հիգիենայի հարցերի շուրջ։ Ծրագրի ներկայացուցիչները Արթուր Նալբանդյանին և համապատասխան վարչությունների պետերին տեղեկացրեցին նաև իրենց կողմից կատարված ուսումնասիրությունների արդյունքները։ Կազմակերպության կողմից նախապես ընտրվել են Սպիտակի տարածաշրջանի Ծաղկաբեր, Լեռնավան, Ջրաշեն համայնքները։ Ընտրությունը վերջնական չէ և դեռ քննարկման փուլում է։ Ըստ ծրագրի նախակրթարանները պետք է հիմնվեն այն համայնքներում, որտեղ մանկապարտեզներ չեն գործում։ Քննարկվեց նաև այլ գյուղական համայնքների տարբերակներ։ Ստեփանավանի դաշտի տարածաշրջանից գրեթե բոլորը տեղափոխվել են, մնացել են մի քանի ընտանիքներ, բայց դերամտուկ ֆիալետով այդ համայնքները մնում են ու ապրում են իրենց ազգային բոլոր բնակիչներ։ Միգուցե Արթուր Նալբանդյանը հանձնարարեց կատարել ուսումնասիրություն և համապատասխան տվյալներն ուղարկել կազմակերպությանը։ Համայնքներն ընտրելուց հետո կկնքվի Եռակողմ փոխմբռնման հուշագիր, որից հետո կսկսվեն բուրըն աշխատանքները, որպեսզի 2015 թվականի հունվարից երեխաներն արդեն սովորեն նախակրթարաններում։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Մարզի ցածրադիր գոտում ավարտին է մոտենում բերքահավաքը, օձունում ծորենի բերքահավաքն ամբողջությամբ ավարտված է, ընթացքի մեջ է աշնանացանի նախապատրաստական աշխատանքները։ Անցնող շաբաթ օձունում կրկնակի ուժեղ կարկուտ է տեղացել, այն հիմնականում վնասել է պտղատու ծառերին և բանջարանոցներին։ Բարեբախտաբար ծորենը հնձված էր, կարտոֆիլին այլևս վնասել չէր կարող, մի փոքր վնասվել են եգիպտացորենի ցողունները, թեպետ դա չի կարող ազդել բերքատվության վրա։ Այս պահին ընթացքի մեջ է կարտոֆիլի բերքահավաքը, սակայն միջին բերքատվությունը նախորդ տարվանից ցածր է։ Ընդհանրապես գյուղատնտեսական տարին օձունում այնքան էլ նպաստավոր չէ։ Շուրջ 15 օրից կսկսվի եգիպտացորենի բերքահավաքը, որը սակայն մեծ վնասներ գրեց մի քանի օր առաջ տեղացած կարկուտի հետևանքով։ Բերքատվության վրա որոշակի կազմ ելի, որ ցանքսերը ուշ են ցանվել, նրանց հասունացման շրջանը հնարավորավոր խաթարվի, որովհետև կարող է հասուտուղը չկարողանա հասունանալ մինչև վերջ։ Օդունը շուրջ 1400 հեկտար գյուղատնտեսական նշանակության հողեր ունի, այս տարի մշակվել է դրա շուրջ կեսը, սակայն համայնքին պատկանող հողերի մի մասը գյուղից բավականաչափ հեռու է և մշակումն էլ եկամտաբեր չէ զուտ միայն հեռավորության պատճառով։ Չեն մշակում օձունեցիները, խոպան հողերը մշակում են արևածագցիները։ Արսեն Կարապետյանը օձուն համայնքին պատկանող 4 հեկտար հողում այս տարի կարտոֆիլի ցանքս է կատարել, բերքահավաքն ավարտել է, հիմա էլ հողատերերին բերքն է բաժանում, ինչպես որ պայմանավորվել են։ 4 հեկտարից այս տարի 60 հեկտար կարտոֆիլ է ստացել, այնինչ նախորդ տարի նույն հողից ստացել էր դրա կրկնակին։ Տարի նպաստավոր լինի, թե ոչ 1 հեկտարի դիմաց հողի սեփականատիրոջ Արսենը 800 կիլոգրամ բերք է տալիս։ Միտեղ գիտես ձեր տալնենա, որ հող չունենք, թե չէ ձեր չի տալիս, ավելուց լավ կլի, որ մեր սեփականն էլ, բայց մեր սեփական հողը քիչ է մեր, ունենք մի հողաբաժին 7000 մետր, դա ինչ հող է։ Իրանք է, որ ստերից ընդեղ չեն հասնեմ, մենք այդ հողը ուզած չուզած մշակում ենք։ Ուշուտ ու անուց այս 10 տարի է։ Արևածագը, որ հայտնի է իր կարտոֆիլով, այս տարի մեծ քանակի բերք չունի, ասում է ֆերմերը։ Այդ պատճառով ինքն էլ մյուս գյուղացիներն էլ իրացման խնդիրներ չեն ունենա։ 1 կիլոգրամ կարտոֆիլը տեղում իրացնում են 130 դրամով։ Պահանջարկ շատ կա ու շատ առնողներ կան։ Երևանից ավտոյքերը շատ-շատ կան, դաժե չենք հասցնում։ Ռոզատատն ու ամուսինը միայն անկախության առաջին տարիներին են մշակել իրենց պատկանող հողամասը, ամուսինները վաղուց արդեն երիտասարդ չեն, հող մշակել չեն կարող, իսկ երեխաները երկրում չեն, այս եղանակով երբերք են ունենում և հողի հարկն են կարողանում տալ, ասում են գոհ են բերքից ու բարեխիղճ հող օգտագործողներից, ովքեր իրենց առանց բերքի չեն թողնում, անկախ նրանից, թե գյուղատնտեսական տարին ինչպիսին է եղել։ Որընդով կարենք մշակենք, բալա ջան, հիմի որ ուժներս պատմ չի կարում, չենք սեսր եխեք վերեն ու նմ տուժում, ես էլ բերեմ թայտալի, թիա, զորի ապրում ենք էլի։ Նախորդ գյուղատնտեսական տարին բարենպաստ էր, ասում են օձունցիները, թե կարտոֆիլը, թե ցորենն ու եգիպտացորենը լավ բերքատվություն են ապահովել։ Այս տարվա բերքի պակասությունը գյուղացիները կապում են տևական երաշտի հետ, թեև պակաս դեր չի խաղացել նաև կարկտահարությունը,
Չնայած դրան օձունում հիմա բերքահավաքի ակտիվ շրջան է, ու ինչպես նշում է գյուղապետը, բերքահավաքը գյուղում ընդանում է կազմակերպված, առանց խոչընդոտների տեխնիկայի պակաս էլ չկա։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Վանաձոր քաղաքում խորհրդային տարիներին գործում էին 4 կարիա ֆաբրիկա, որոնք նույն Վանաձորի բազում կարի արտադրական միավորման մասնաճյուղերն էին։ Մեր երկրում արդյունաբերության ոլորտի մասնավորեցումից հետո նրանցից յուրաքանչյուրը դարձավ ինքնուրույն ձեռնարկություն։ Խորհրդային տարիներին քաղաքի արդյունաբերական արտադրանքից ավելի 39% ապահովում էր թեթև արդյունաբերությունը։ Դրա մեջ զգալի տեսակարար կշիռ ուներ բազում միավորումը։ 1988-ի երկրաշարժից հետո թե ֆաբրիկաները չեն դադարել գործել, սակայն աշխատում են տարբեր հզորություններով։ 15 րոպեով լինել երկրի նախագահի կամ վարչապետի մոտ եւ վերհանել իր ձեռնարկության խնդիրները։ Սա Վանաձոր քաղաքի բազում կարի արտադրական կոոպերատիվի գործադիր տնօրեն Յուրի Միքայլյանի ցանկությունն է։ Արտադրամասում խնդիրներ կան։ Յուրի Միքայլյանը ցավով է հիշում. 80-ականներին միավորման աշխատակիցների թիվն անցնում էր 5000-ը։ Արտադրանքի ավելի քան 95%-ն էլ արտահանվում էր ԽՍՀՄ հանրապետություններ եւ զարգացող պետություններ։ Այսօր 80,000 դրամիչին աշխատավարձով ձեռնարկությունում աշխատում է շուրջ 850 կարող բանվոր։ Յուրի Միքայլյանի որակմամբ տեղում գործնեություն ծավալելը դարձել է անիմաստ։ Ոչ մի տեքստիլ ֆաբրիկա չի գործում եւ հումքն ամբողջությամբ ներկրվում է, ընդ որում ինքնաթիռով կամ բեռնատարներով, որը մեծ ծախսեր է պահանջում։ Ներքին շուկայում տեղական արտադրանքը պահանջարկ չունի, քանի որ մեծ խմբականակներով էժանագին արտադրատեսակները ներկրվում են Թուրքիայից, Չինաստանից, Արաբական Միացյալ Էմիրություններից, իսկ միջազգային շուկայում էլ այն չի կարող մրցունակ լինել։ Ուստի ընկերությունը որդեգրել է ժամանակավոր ներմուծման, վերամշակման եւ արտահանման աշխատանքը։ Ոլորտը կարի արտադրությունը շատ աշխատատար եւ էներգոտար ճյուղ է։ Այդտեղ շատ մեծ փոփոխություններ պետք չեն։ Այդտեղ ժամանակավոր ներմուծում վերամշակման համար այնպիսի ուրեմն կիրառել են կոշտ օրենսդրական ստուգումներ մաքսայինի մասին ախոսքը պետ եկամուտների, որ երևի շփոթում են ոլորտը, կարի արտադրությունը շփոթում են ադամանդագործության հետ։ Ֆաբրիկան գոյատևում է արտասահմանյան պատվերների շնորհիվ, իսկ պատվիրատուի բացակայության դեպքում դրա գործունեությունը ժամանակավորապես դադարում է։ Յուրի Միքայլյանի դիտարկմամբ Հայաստանում արտասահմանցուն գրավում է էժան աշխատուժը։ Եվրամիության երկրների հետ համեմատելով նա նկատում է, որ Հայաստանում աշխատուժը 3-4 անգամ էժան է։ Պատվերների շնորհիվ 1996-ից 2000 թվականներին Միացյալ Նահանգների արտահանվել մոտ 3 միլիոն հատ մանկական կանացի և տղամարդու վերնաշրով։ 2006 թվականին Ամերիկս ֆիրման դադարեցրեց իր համագործակցությունը, ժամանակավորապես ընդհատելով ընկերության գործունեությունը։ Գտնելով իտալական գործընկեր մի կազմակերպություն, արտադրամասը վերսկսեց իր աշխատանքը, այժմ էլ նոր պայմանագիր ունի իտալական մեկ այլ կազմակերպության հետ։ Շուրջ 2 տարի է համագործակցում եմ այս ընկերության հետ եւ շատ գոհ եմ արտադրությունից։ Պետք է շարունակեմ համագործակցությունը։ Այս օրինակ վերնաշորերը շատ թանկ են Իտալիայում։ Այս հագուստը մեր երկրում բրենդային է եւ լավ որակ պետք է ունենա։ Իսկ քանի որ այս ֆիրման դրանք որակով է արտադրում, ուստի մեր ընդդրությունը տանկ է առել հենց այս արտադրամասի վրա։ Թե որքան կտևի այս համագործակցությունը, Յուրի Միքայլյանը չի կարող կանխատեսել, բայց ակնկալում է կառավարության ուշադրությունը բիզնեսին աջակցելու եւ երկրի տնտեսությանը զարգ տալու հարցում։ Թիմի պետության մեջ արտահանում է 3 անգամ զիջում է ներմուծման, այդ պետությունը դատապարտված է կործանման։ Այստեղ պետք է կառավարությունը շատ ճկուն քաղաքականություն վարի, երեսով շրջվի դեպի գործատուները, օգնի։ Մարում է պետական հարկերը, կենսաթոշակային վճարումներ է անում, մնացածն էլ հազիվ աշխատավարձի է բավարարում։ Խոսելով հարկերից դժգոհում է Յուրի Միքայլյանը, ու որպեսզի այժմ էլ պետական հարկերն ուշացնելու համար տուգանք չվճարի, վճարումները կատարում է ժամանակին։ Միևնույն ժամանակ նկատում է, եթե չզգա պետության օգնող ձեռքը, այսպես երկար հնարավոր չի լինի աշխատել։ Արմենե Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Ստեփանավանի հերանեկարային զարգացման ծրագրերում ընդգրկված շինարարական ու այլ աշխատանքները մեկը մյուսի ետևից իրականություն են դառնում։ 2013-16 թվականների քաղաքի քարամյա զարգացման ծրագրում ընդգրկված է եղել նոր մանկապարտեզի և եկեղեցու կառուցումը։ Այսօր այս երկու շինարարական ծրագրերն էլ ընթացքի մեջ են։ Իրականացվում են նաև այլ ծրագրեր։ Առաջիկա օրերին Ստեփանավանում կլուծվի համայնքային ենթակայության մի քանի հիմնարկների ջեռուցման խնդիրը։ Առաջին հերթին նախապատվությունը տրվել է նախադպրոցական հաստատություններին։ Արդեն դա իրականացման ճանապարհին է եւ մենք այս տարի հույս ունենք, որ ձմռանը պետք է ջեռուցենք մեր կազմակերպությունները այս ճանապարհով։
Բացի ջերուցման ծրագիրը, արևային էներգիայի միջոցով քաղաքի 3 նախադպրոցական հաստատություններ կունենան մշտական տաք ջուր։ Ծրագիրը նախատեսվում է իրականացնել միջազգային կառույցների Մագի Գրասենյակի եւ World Vision կազմակերպության միջոցներով։ Համար 1 մանկապարտեզը 2002 թվականից գործում է քարե շենքում, մինչ այդ աշխատել են տնակային պայմաններում, քանի որ 1988-ի երկրաշարժի հետևանքով մանկապարտեզի շենքը դարձել էր վթարային։ Սակայն մանկապարտեզը ջերուցում է գազի վառարաններով, որը նախադպրոցական հաստատությունների համար թույլատրելի չէ։ Բացի այդ, նաև նոր պատուհանների տեղադրման անհրաժեշտություն կա։ Մինչև առաջին ձյանգալը մանկապարտեզում կլուծեն այս խնդիրները։ Ծրագիր են ներկայացրել, որ պետք է մեր շենքում ջերուցումը ապահովեն, որի համար մենք շատ ուրախ ենք։ Այս ընթացքում եկան, նայեցին մեր նախագիծը, ուսումնասիրեցին, և սպասում ենք, որ պետք է մինչև հոկտեմբեր ամիսը այդ ծրագիրը իրականացվի։ Նախադպրոցական այս ու քաղաքի մյուս հաստատություններում աշխատում են ծանրաբեռնված, նոր խումբ բացելու անհրաժեշտություն կա, ասում է տնօրենը։ Համար 1 մանկապարտեզում կերբեռնված խմբերի խնդիրը կլուծվի քաղաքում նոր մանկապարտեզի շահագործումից հետո։ Տաշիր բարեգործական հիմնադրամի միջոցներով ընթացքի մեջ է նոր մանկապարտեզի շենքի շինարարությունը։ Անցյալ տարի ավարտվել էր 0-ական մինչև նիշը, այս տարի արդեն ավարտվել են պատի շարվածքներն են ավարտում, գոտի ավարտել, և այս 2-7 օրվանից նախատեսում են արդեն ծածկի սալերը տեղադրել։ Հույսուն ենք, որ այս տարի տանիքը կառուցվի մանկապարտեզի, տեսնենք, ձմռանն էլ կաշխատեն։ Մանկապարտեզի շինարարությանը զուգահեռ Ստեփանավանի հրապարակում ընթացքում է Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու շինարարությունը, հուլիսին կայացավ եկեղեցու հիմնարկեքը։ Օգոստոսի մոտ 10-15-ից մենք սկսել ենք արդեն շինարարությունը, նախապատրաստական շերտը բետոնի արդեն ավարտել են, կատարվում է ամրանավորման հիմնային հեծանի ամրանավորման աշխատանքները, նախատուց տեսում ենք այս տարի իհարկե տեսակ լիցքեր այստեղ, հիմքը շատ խորնաստացվել, որոշել ենք այս տարի գոնե գանք հասնենք 0-ական նիշին, եթե կհասնենք ավելի կբարձրանանք։ Նախատեսվել է եկեղեցու կառուցումն ավարտել 2 տարվա ընթացքում։ Միաժամանակ բարեկարգման աշխատանքները շարունակվում են նաև Դեսինի պուրակում, այստեղ վերջերս կառուցվել է խաչպար կոչվող արձանը, պուրակը շուտով կապահովի լուսավորությամբ։ Մերի Կոլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Թողարկման ավարտին կրկին անցնող շաբաթվա գլխավոր իրադարձության անկախության տոնի մասին մարզի բազում բնակավայրերում տոնի կապակցությամբ տեղի են ունեցել միջոցառումներ։ Վանաձորյան միջոցառումների մասին է մեր անդրադարձը։ Սեպտեմբերի 21-ին հայությունը նշում է վերականգնված Հայաստանի Հանրապետության անկախության 23-րդ տարեդարձը։ Անկախության հռչակագիրն ընդունվել է Հայաստանի Գերագույն Խորհրդի նստաշրջանում 1990 թվականի օգոստոսի 23-ին, իսկ արդեն 1991 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանի ժողովուրդը ձայների ճնշող մեծամասնությամբ քվեարկեց ԽՍՀՄ-ի կազմից դուրս գալու և անկախ պետություն ստեղծելու օգտին։ Վանաձորի թիվ 1 մշակույթի տան դահլիճում կազմակերպվել էր տոնական միջոցառում մշակույթի տան աշխատակիցների և թիվ 13 ավագ դպրոցի նախաձեռնությամբ։ Հայ ժողովրդի միասնական այոն հեշտ չտրվեց ու չշնորհվեց երկնքից, ինչպես հետո վելուծել են որոշ քաղաքագետներ, այն համար ու անկոտրում պայքարի արդյունք էր, պատերազմ, շրջափակում, անլույս ու ցուրտ տարիներ, սակայն մենք կարողացանք այո ասել ազատ ապրելուն, անկախությունը նվաճեցինք ու պահպանեցինք հող հայրենիի համար զոհվածների այրյան գնով։ Հայաստանի անկախ հանրապետության անցած 23 տարիները հայոց պետականության վերստեղծման, հայերի ինքնության ամրապնդման տարիներն են։ Ազգի և պետականության հավերժության գաղափարախոսության իրեղեն գործիքը անկախությունն է։ Արմեն Մկրտունյան, Լիլիթ Գյորգյան, Մարսպետյանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, ցտեսություն և ամենայն բարի ձեզ։